Մենք հենց սկզբից կորոնավիրուսի կապակցությամբ տեստավորման խնդիրներ առաջին հերթին կանգնած բոլոր երկրների համար, որ պետք է լիներ այն միջոցները կենսաբանական, որոնք պետք է ճիշտ որոշեին տեստավորում, մարդի բարակվել է թե չէ։ Այս ուղղությամբ մեր մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտը, որտեղ ուրեմն մինչև այդ զբաղված էին այդպիսի վիրուսների, տարբեր բնույթի վիրուսների հետազոտական աշխատանքներով, ուրեմն նրանք միանգամից առաջարկեցին, որ իրենք կարող են ամենապարզագույն դեպքում այսօրվա մշակված մեթոդներով ևս արտադրելու այդպիսի ուրեմն տեստեր, հա, որը այսօր օգտագործում է տարբեր երկրներում, այսինքն հայտնի մեթոդներով, հայտնի քիմիական, կենսաբանական մեթոդներով ստեղծել այն ուրեմն տեստերը, որ անհրաժեշտ է ուրեմն ամեն մի մարդու ստուգելու համար, նվարակվել է թե չէ։ Ուրեմն այստեղ ուրեմն պետության կողմից տրամադրեց որոշակի գումարներ, և մերոնք ձեռք բերեցին այն նյութերը, որոնք կան տարբեր շուկաներում, Չինաստանում, եվրոպական երկրներում և այլ, և իրենք արտադրեցին բավականաչափ էֆեկտիվ աշխատող ուրեմն այդ ուրեմն տեստերը, որոնք ուրեմն օգտագործում են մինչև հիմա, բայց մյուս կողմից շարունակվում են այն հետազոտությունները, որոնք ուղղված են ընդհանրապես նման տիպի երևույթների դեմ պայքարի միջոցների համար։ Դժվար ասել, այս ռոպեիս մենք այդպես հայտագրված, ապացուցված և այլ աշխատանքները շարունակվում են, այդպիսի արդյունքները երկար ժամանակվա բան են, աշխատանքի արգասիք են, այնպես չի լինում, որ եթե այսօր շատ կարևորը հավաքվենք բան, նախ այդքան ներուժ չունենք, հետեղ պահանջում են շատ տարբեր մասնագետների համագործակցություն առաջին հերթին, երրորդը միջոցների ներդրում և այլն, ընդհանուր առմամբ հիմնարար հետազոտություններ, հիմնարար, որ ասենքն այդ պրոցեսների, այդ վիրուսների նկատմամբ ընդհանրություն կամ առանձնահատկություն ունեցող ուսումնասիրությունները կարող են բերել այնպիսի արդյունքները, որը պիտանի լինի այն կազմակերպությունների համար, որոնք դրանով ավելի անմիջական են զբաղվում։ Այն ծավալը, որը նախատեսված էր առաջի անգամ, առավել վերջացվել է, հիմա պատրաստ են, որ նոր ծավալներ անել։ Այսինքն ֆինանսավորումը կա, ընթացքին պետք է լինի։ Պետք է լինի։